Բոլորին նման ես էլ սկզբից կռվում էի տղաների հետ, բայց մասնագիտությամբ ռեժիսոր էի եւ միշտ մտածել եմ, որ չկա մեր, ասենք, դարասկզբի ֆիդայների մասին որևէ ինչ-որ նյութեր, նկարներ կան, բայց ինչ-որ նյութեր չկան։ Երբ առաջի կռիվները սկսվեց, տեսա, որ իրենք, ասենք, չեն տարբերվում նրանցից ոչ մի բանով։ Նույն ժամանակ տեսախցիկ ճարել շատ դժվար էր, խնդրում էի տղաներից, երբ որ ճարում էի տեսախցիկ, խապում էի, ասում էի, տանում եմ ինչ-որ ծանոթ նկարելու, թե չէ չէին տա իրենք, այն ժամանակ շատ թանկ էր։